խոսքը փոխանցենք մեր հաջորդ մասնակցին։ Միսմա ասեղնագործության անկյունից մեզ կմիանա Ծովինար Միսկարյանը, ընկերության հիմնադիրը։ Ես Ծովինար Միսկարյանն եմ, Միսմա ընկերության հիմնադիր տնօրենը նաև։ Ընկերություն ունի 16 տարվա փորձ, 15-ամյակի նվիրված, անցած տարի սկսեց նոր պրոյեկտ, որը անունը դրեցինք ամենահայկականը, որով ուզում ենք տարածենք, խթանենք մեր հայկական ապրանքները։ Հիմքում դրված են մեր հին հայկական պատմական գործանախշերով ստեղծվող ապրանքներ։ Հիմնական արտադրտեսակը մեր բարձերն են, ասեղնագործ բարձեր, որոնց վրա հենց ներկայացված են պատմական հին գործանախշեր։ Ունենք նաև զարդանախշերով բարձեր, ունենք նաև դեկորատիվ բարձեր, բայց իհարկե գործանախշերը շատ ավելի նկարում դուք տեսնում եք մեր բարձերը օգտագործված ինտերիերում, որոնք շատ յուրացիկ են լինում։ Մեր նպատակը հենց դա է, որ պատմական օրգանախշերը մտցնենք հենց ինտերիեր։ Կիրառենք բոլորս մեր բնակարանները, օգտագործենք եւ ճանաչենք մեր գեղեցիկ օրգերը։ Այստեղ մի քանի նմուշներ են, օրգանախշերով հավաքածուն առայժմ 16 օրգե, այստեղ էլի նմուշներ են, հին պատմական օրգեր են՝ բազիլիկ, մեմլինգ, ենացտար, ես ինքս տավուշից եմ, հավաքածուի մեջ ներառված է նաև տավուշ գորգ։ Մեր գորգերը, ինչպես գիտենք, բոլոր ունեն անուններ, կան նաև գորգեր, որոնք կոչվում են անանուն, հենց այդպես էլ թանգարանների իրենք պահպանում են։ Սրա համար պետք է իրանց շարունակենք հաջորդ սերունդներին մատուցել, որպեսզի իրանք միշտ լինեն։ Այստեղ արդեն զարդանախշերն են, օրինակ մենք առաջացի ասեղնագործություն և մեր գեղեցիկ զարդանախշերից։ Նկարներում ծկոցներ են, ուղեգորգեր են սեղանի, էլի հայկական գորգանախշերով, այստեղ էլի գեղեցիկ մարաշում են և մեկ այլ զարդանախշերով բացեր։ Զարդանախշերի շարքը առայժմ 18 ամանատեսակ է, սկանդին է մին շարքին պատկանում։ Ունենք նաև դեկորատիվ շարք, որոնք էլի շատ գեղեցիկ են, բայց գորգանախշերում սիծում են գոնե ինկարծիքով։ Այստեղ կիրառության մեջ են իրանք էլի տանը, և նույնպես հավաքածու է, որը կարելի է ցանկացած միջոցառման ժամանակ օգտագործել, անձեռոցիկներ են, սրտոց են գորգանախշերով։ Դե օրինակ նկարում տեսնում եմ ես երկու բաց, յուրաբերդ օրկիցա, նարնջագույնը, իսկ կանաչը գալիս է Շուշիի 16-րդ դարի գորգե, ինքը պատմական, որը գտնվում է Շուշիի գորգերի թանգարանում։ Ունենք գնացուցակը մեր, իհարկե այստեղ մեր ռեկվիզիտներն են։ Ավելի ցանկալի է, որ բոլոր ցանկացողները համենան մեր մոտ, Հանրապետության 45-ը հասցեն, հենց տեղում, որտեղ արտադրվում են մեր բարձերը և մնացած արտադրանքները, ընտրեն գույներ, հաստատեն պրոցեսին, ըստ իրենց տան ինտերիերի նայեն, սերնությունը զգան մեր հետ միասին է պատմական պահը կյանքել հասկանան։ Ունենք նաև պարուսյակներ, ունենք հոկապներ, ունենք հուշանվերներ, բայց հիմնականում բոլորի վրա ուզում ենք ունենալ մեր գորգանախշերը, որոնք եթե մի քիչ դժվար են մտնում կենցաղ, բայց հետո իրանց ջերմությունը ամբողջ ընթացքում պահպանում են։ Ունենք նաև ժառապատկերների շարք, ունենալու ենք, հավաքածուն դեռ չկա, բայց հոստանում եմ լինի, որոնք էլի հազարավոր տարիներ առաջ ստեղծվել են, մենք էլի իրենց ուզում ենք մտցնենք կենցաղ ու հպարտանանք դրանցով։ Վաճառում ենք մեր մոտից, վաճառում ենք նաև օնլայն, ունենք հաճախորդներ աշխարհի արդեն բավականին երկրներից, այնպես չի, որ շատ-շատ է, բայց աշխարհագրությունը շատ մեծ է, ցուցահանդեսներին վաճառվեց բավականին, ունեցանք անհատական ցուցահանդես, էքսպոներին ենք վաճառել և ներկայացել, և զարմանալի էր, որ բացի մեզ թուրքահայերը, օտարերկրացիները շատ հաճելիորեն գնում էին և հոստանում օգտագործեն, և ցանկանան ունենալ ևս այլ օրինակ։ Դրա համար սկսվեց մեր օնլայն վաճառքը, մեկ կայքով, Միսմա.com։ Մի անգամ ևս հրավիրել բոլորին մեզ մոտ, ցանկացողներին, պարտադիր չի գնումներ կատարեն, դա տեսնեք ինչով ենք զբաղված, ինչ ենք անում, այդ հետաքրքիր խորհուրդը դուք եք ստանում։ Եվ շնորհակալ եմ ԵՒենտուրա ընկերության այս հետաքրքիր հանդիպումը կազմակերպելու համար։ Մենք ունենք հարցեր, ինչ տեխնիկայով եք ասեղնագործում։ Ասեղնագործում ենք Brother ֆիրմայի մեքենաներով, երկու հատ ունենք, ինքը բավականացնում է մեր պատվերները կատարելու համար։ Կարող ենք ցանկացած քանակի պատվերներ կատարել։
Այսին դա բավական է։ Որտեղ են ներկայացվում ձեր աշխատանքները, որտեղից կարող են ձեռք բերել մեր հետևորդները։ Քանի որ շատ ունեն են բոլորը, ցանկալի է գամ մեր, բոլորին իրարից տեսնեն, ընտրեն։ Բայց կան նաև online վաճառք, մեկ այլ միջմակետային, Amazon, eBay, բոլոր տեղերում ներկայացված են եւ հայկական համարյա բոլոր online բանկերում ներկայացված են։ Մակի հաճելի է, որ դա մեր մոտից իրական հանդեր է։ Եվ վերջի հարցը, ձեզ մոտ վարպետաց դասեր իրականացվում են, թե ոչ, անհատական դասընթացներ ունեք, թե ոչ։ Վարպետաց դասեր լինելու են, դա մենք մտածել ենք, որովհետև ցանկալի է, ինչքան շատ իմանան, միանան մեզ, այնքան լավ, որովհետև իր ռազմավարությունը այս պրոյեկտի տարածելն է, ոչ թե միայն բիզնեսը։ Աշատանանք այնքան լավ, այսինքն որքան շատերը իմանան այս ամեն ինչի մասին, այնքան մեզ ավելի լավ։ Դրանց մասին կարելի ավելի մանրամասն ցանկացողների հետ ակտիվ զրուցել։ Շնորհակալություն Զովինար ելույթի համար։